Ողջույն սիրելիներս, տեսանյութում 29-րդ լուսնային օրվա վերաբերյալ է, որը կլինի 1 ամբողջ օր, ամբողջ ապրիլի 19-ը։ Խորհրդանիշը 8 հոտնուկ։ Լավ օր է ազատվելու վատ սովորություններից։ Լուսնային 29-րդ օրը բարենպաստ է դիետայի ցիկլի մեկնարկի համար, իսկ կյանքը նորովից սկսելու համար։ Կարող եք վերլուծել սխալները և անդրադառնալ դրանք ուղղելուն։ 29-րդ լուսնային օրը լուսնային ամսվա ամենադժվար օրերից մեկն է։ Այս օրը համարվում է սատանայական օր, չարաբաստիկ, բոլորի և ամեն ինչի համար։ Այս օրը մարդիկ տառապում են մելամաղձությամբ, դեպրեսիայով, հայտնվում են տարբեր հիվանդություններ, փորձեք խուսափել մութ անկյուններից։ Փորձեք ձերբազատվել բացասական մտքերից և խուսափեք կոնֆլիկտներից։ Զգուշ եղեք ամեն ինչում և ամենուր։ Փորձեք հետաձգել ճանապարհորդությունը, քանի որ վթարի ենթարկվելու վտանգը շատ մեծ է։ Ճանապարհը հատեք զգուշությամբ։ Խոհանոցում նույնպես առավել զգուշ եղեք, քանի որ կարող եք ինքներդ ձեզ վնասել կամ այրվել։ Անհնար է նաև որևէ բանակցություն վարել, պայմանագրեր կնքել, նոր ծանոթություններ հաստատել։ Այսօրը սկսված ցանկացած գործ դատապարտված է ոչ միայն ձախողման, այլ լիակատար փլուզման։ Լավ շրջան է ձեզ համար տհաճ նյարդայնացնող մարդկանցից ազատվելու համար։ Աշխատեք այսօրը միայնակ անցկացնել և նվիրել ստեղծագործությանը։ Գնացեք եկեղեցի, տունը կարգի բերեք, նաև անկյունները։ Առողջություն, ուշադրություն դարձրեք ոտքերին, ձեռքերին, հատկապես մատերին, վահանաձև գեղձին նույնպես։ Այս օրգաններին վիրահատություններ չի կարելի, իսկ ուրիշ օրգաններին կարելի է։ Այսօր խոցելի են աղիները, փորձեք ծոն պահել։ Հնարավորինս մաքրեք նաև ձեր աղիները։ Ալկոհոլի օգտագործումը հակացուցված է, իսկ ծխելը արգելված։ Այսօր հնարավոր են նաև թունավորումներ։ 29-րդ լուսնային օրը իմունային համակարգը խիստ թուլանում է և շատ քրոնիկ հիվանդություններ կհիշեցնեն իրենց մասին։ Խուսափեք քամուց, սկվազնյակից, համ և խոնավ սենյակներից։ Եթե հարկավոր է բուժում անցնել, ապա արեք դա։ Այսօր վնասվածքների և շնչառական հիվանդությունների ռիսկը շատ մեծ է։ Այսօր տրավմատիկ օր է համարվում, վերանորոգման և շինարարական աշխատանքներ մի կատարեք։ Բայց այսօր կարող եք ազատվել հին ապրանքներից։ Գործունեության ցանկացած բնագավառի համար 29-րդ լուսնային օրը շատ վատ օր է և չափազանց անհաջող օր է բիզնեսի համար։ Հետաձգեք բոլոր բանակցությունները, վարկ մի վերցրեք, փաստաթղթեր մի ստորագրեք, նոր աշխատակիցներ մի ընդունեք, փորձեք այսօր ավելի շատ հանգստանալ, քան աշխատել։ Հաշվապաների համար հիանալի ժամանակ է, կարող եք հաշվարկներն այսօր անել։ Այսօր շատ անբարենպաստ շրջան է ռոմանտիկ հանդիպումների ու հարաբերությունների համար։ Եթե ժամադրություն եք պլանավորում, ավելի լավ է այն տեղափոխեք մեկ այլ օր։ Ամուսնությունը երկար չի տևի և միասին ապրելու տհաճ հիշողություններ կթողնեն։ Այսօր ոչ բարենպաստ շրջան է նաև ամուսնալուծության գործընթացի համար, քանի որ այն երկար կձգձգվի և ամբողջ ժամանակահատվածում կուղեկցվի վիրավորանքներով, վեճերով և սկանդալներով։ 29-րդ լուսնային օրը չի բացառվում ամուսիններից մեկի դավաճանությունը։ Այսօր մի կտրեք ձեր մազերը, կարող է դժբախտություն բերել ձեր կյանք, նաև ավտովթար։ Միայն կարող եք շատ կարճ սանրվածք անել, այն էլ եթե հոգնել եք կյանքում նույն պահերից, նույն բաներից։ Մի ներկեք ձեր մազերը, քանի որ արդյունքում կարող է լինել էներգիայի արտահոս և ֆինանսական կորուստներ։ Երազները լուսնային 29-րդ օրը դժվար և տհաճ կլինեն։ Այսօր նաև կարմայի հանձման օրն է։ Եթե վստահ եք, որ ոչ ոքին վատ բառ չեք ասել, վատություն չեք արել, ապա կվարձատրվեք, եթե ոչ, ապա ընդունեք այն, ինչ կգա ձեր կյանք։ Մի կրեք ոսկորից և եղջյուրից պատրաստված զարդեր։ Երազները սովորաբար արագ են իրականանում, բայց իրադարձությունները մեծ նշանակություն չունեն։ Երազում ամպրոպ և կայծակը զգուշացնում է հիվանդության մասին։ Անցանկալի է բույսերի հետ աշխատել, այսօր նաև հակացուցված է թաղումները և հիշատակի միջոցառումները։ Օրվա քարերն են օպալ, օբսիդիան, լաբրադորիտ, մարգարիտ և հասպիս։ Հղիանալու համար այսօր ձեռնպահ մնացեք, խորհուրդ չի տրվում հղիանալ այս ամենավտանգավոր օրում։ Հակառակ դեպքում հետևանքները կարող են անկանխատեսելի լինել, կարող է ծնվել մարդասպան կամ սադիստ։ 29-րդ լուսնային օրը ծնված մարդիկ ամբողջ կյանքում կռվում են ինչ-որ մեկի հետ։
Եվ իրեն շատ անհրաժեշտ է լինում միշտ դրսից օգնություն ստանալը։ Իրենց ամբողջ կյանքը պայքար է ու կռիվ, նաև անձնազոհության համար է կռիվը։ Եվ սովորաբար դուք ոչ մի բանի ժամանակ չեք ունենում։ Ճակատագիրը ձեզ անընդհատ փորձություններ ու դժվարություններ է բերում։ Ձեր ամենամեծ խնդիրը զոհ լինելն է։ Միայն անձնազոհությունը ձեզ կբերի ամենաբարձր վարձատրությունը։